հորցարկումները փաստեցին։ Հերունու ռադիոդիտակը հնարավոր է եւ պետք է վերագործարկել։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի, ազգային ժողովի ներկայացուցիչներ, գիտության մշակույթի ականավոր գործիչներ իրականացվեցին 안տենայի կարդանային համակարգի առանձկների ներկավիճակի զննում, կարքաբերումներ, 안սարքությունների հետագա վերականգնման պլանավորման աշխատանք կատարվեց, ռադիոդիտակի տեղանքից հերավար կապ հաստատվեց հատկ միջազգային խորհրդատվական խմբի միջარականཐամների հետ, Նիդերլանդներից, Գերմանիայից, Ավստրալիայից ռադիոաստղագիտության եւ 안տենայի տեխնիկայի ոլորտի համաշխարային համաբունեցող մասնագետների հետ։ Իսկ ինչ այդ սեպտեմբերի 2-ին կատարվեց Հերունու ռադիոդիտակի մեխանիկական կառուցվածքի ներկայիքի ուսումնասիրության եւ 안տենայի երկարատեւ դաթարից հետո առաջին փորձարկման աշխատանքը։ Համապատասխան ռադիոսարքավորման տեղադրման շնորհիվ 24 ժամվա ընթացքում գրանցվեց դիեզերկի ռադիոճառագայթման աղմկային ազդանշանը ռադիոալիքների սանտիմետրային դիրույթում։ Աշխատանքներ իրականացվել են Հերունո ազգային տիեզերական կենտրոնի կազմի ձևավորված միջազգային հերգինակավոր Advisory Group-ի AG խորհրդատվական մարմնի կողմից, որի անդամներն են աշխարի 10 ռադիոաստղագիտարանների ինժեներական եւ աստղագիտական ոլորտի լավագույն առաջատար մասնագետներ, փորձարար ու գիտնականներ Նիդերլանդներից, Գերմանիայից, Ավստրալիայից, Շվեդիայից, Իսպանիայից, Միացյալ Թագավորությունից։ August 27-ի ընթլայնված հեռավար նիստի հաստատարականով հադկ թիմում ընդգրկված տեղական փորձառու մասնակիցների մասնակցությամբ նպատակ ունենալով հաստատել ROT 5426 ռադիոդիտակի պիտանելությունը գիտական աշխատանքի համար, կարողությունն ու պատրաստվածությունը ներգրավվելու համաշխարհային աստղագիտական համայնքի մեջ միջազգային նախագծերի մասնակցության հնարավորությունը։ Փաստում ենք. բոլոր հարցերի պատասխանները դրական են։ Մանրամասն գիտական զեկույցը կպատրաստվի այս փուլի ավարտին, մինչև սեպ սեպտեմբերի 18-ը, եւ կներկայացվի Advisory Group-ին, որից հետո Edge-ի կողմից կուղվի ՀՀ վարչապետին՝ Իլրումը 2020 թվականի հուլիսի 17-ի EVNGIVE տնորեների խորհրդի ղեկավար Ռաֆայել បաչիլլերի նամակին։ Ի դիտություն հիշեցնենք որ հայաստանի իրավազորություն հիմնադրամը ծառայես 2017 թվականից նախաձեռնել է հերունո ազգային դիեզերական կենտրոնի ստեղծման, Եվրոդ 5426 ռադիոօպտիկական դիտակի վերագործարկման նախագիծը, որը յենթակառուցվածքային զարգացման ծրագիր է։ Ծրագիրով նախատեսված է ողջ համալիրը պահպանել որպես պետական սեփականություն։ Ռոտ 5426 դիտակը ազգային արժեք է եւ անհրաժեշտ է վերագործարկել։ Հիմնադրամը կայուն կապ է հաստատել ոլորտի միջազգային հայտագիտականների եւ կառույցների, շահագրգիր կազմակերպությունների եւ դոնորների հետ, ստորագրել փոխնմբռնման հուշագրեր, ծերագրի աջակցության վերաբերյալ տեղեկանքներ, ՌՈՏ 5426-ի վերаգործարկման եւ ռադիոաստղագիտության ղիրառության շրջանակում համագործակցության մեկնարկի համար։ Նաեւ EVN ռադիոինտերֆերոմետրական միջազգային ցանցի համադրելիությունը հասնելու նպատակով